Անցյալ անգամ մենք սկսեցինք ներկայացնել Քրիստոսի եկեղեցու հատկանիշները և խոսեցինք միության և ընդհանրականության մասին։ Անցյալ հաղորդման էական կետերը հետևյալն էին։ Առաջին, հավատող հանգանակը նախ և առաջ հաստատում է, որ եկեղեցին մեկ է։ Իր առակներում նկարագրելով եկեղեցին, Փրկիչը խոսում է մեկ հոտի, մեկ փարախի, մեկ որդատունքի, եկեղեցու մեկ վեմ հիմքի մասին։ Նա տվեց մեկ վարդապետություն, մեկ մկրտություն և մեկ հաղորդություն։ Երկրորդ, եկեղեցում մեկ լինելը արտահայտված է հավատքի խոստովանության, աստվածային ծեսի և խորհուրդների, առաքելական շրջանից եկող նվիրապետության և կանոնական կարգի միությամբ։ Եկեղեցու միությունը ներքին հոգևոր միություն է, հիմնված ուղափառության վրա։ Հնարավոր չէ բաժանել Քրիստոսի մարմինը, ուրեմն հնարավոր չէ բաժանել եկեղեցին։ Որևէ արտաքին բաժանում կամ ժամանակավոր խզում չի կարող վտանգել եկեղեցու խորհրդական միությունը, որ վեր է անհատական կամ հատվածական համաձայնություններից, առնչություններից, տարաձայնություններից կամ խզումներից։ Երրորդ, եկեղեցու հաջորդ կարևոր հատկանիշը ըստ հավատո հանգանակի ընդհանրականությունն է։ Ընդհանրական կամ հունարենից եկող կաթողիկե եզրը բնորոշում է նախ և առաջ Քրիստոսի եկեղեցու համապարփակ, լիակատար և ամբողջական բնույթը։ Չորրորդ, ընդհանրականության գաղափարը ցույց է տալիս, որ ամբողջ մարդկային ազգը կոչված է փրկության, ուստի և բոլոր մարդիկ պետք է լինեն Քրիստոսի եկեղեցու անդամներ, նույնիսկ եթե ոչ բոլորն են պատկանում նրան։ Քրիստոսի եկեղեցին չունի տեղական, ժամանակային, ազգային սահմանափակություններ, այլ ընդգրկում է բոլոր վայրերի, բոլոր ժամանակների և բոլոր ժողովուրդների ճշմարիտ հավատացյալներին։Այսօր մենք կշարունակենք ներկայացնել Քրիստոսի եկեղեցու հատկանիշները և կխոսենք առաքելականության և սրբության մասին։ Ըստ հավատո հանգանակի միությունից և ընդհանրականությունից հետո եկեղեցու մյուս կարևորագույն հատկանիշն է առաքելականությունը։ Եկեղեցու առաքելականությունը նախ և առաջ ունի պատմական հիմք, այսինքն պատմականորեն եկեղեցին կազմավորվել է առաքյալների կողմից։ Նրանք քրիստոնեությունը տարածեցին մինչև աշխարհի ծայրերը և գրեթե բոլորը իրենց մարտիրոսությամբ կնքեցին իրենց քարոզությունը։ Առաքյալները պահպանեցին և եկեղեցուն փոխանցեցին քրիստոնեական հավատքի վարդապետությունը և կյանքը այնպես, ինչպես իրենք էին ստացել իրենց վարդապետից և տիրոջից։ Համաձայն տիրոջ հրամանի առաքյալները հաստատեցին եկեղեցու սրբազան խորհուրդները և ծեսերը։ Առաքյալները սահմանեցին եկեղեցու կյանքի կանոնական կառուցվածքը, որպեսի ամեն բան կատարվի պատշաճ և ըստ կարգի։ Այս մասին է վկայում Կորինթացիներին ուղված առաջին թղթի 14-րդ գլուխը, որը պարունակում է հրահանգներ եկեղեցական սպասավորություններ իրականացնող հավաքների համար։ Եկեղեցին առաքելական է նաև եկեղեցու ներքին խորհրդական միության տեսանկյունից։ Առաքյալները ոչ միայն պատմականորեն են եղել եկեղեցում, այլ նրանք Քրիստոսի եկեղեցու հավիտենական անդամներն են և այսօր էլ հաղորդության մեջ են մարտնչող եկեղեցու հետ։ Հովանես աստվածաբան առաքյալը այս մասին ասում է. «Պատմում ենք ձեզ, որպեսի դուք էլ հաղորդակից լինեք նրան մեզ հետ, ինչպես որ մենք հաղորդություն ունենք հոր հետ և նրա որդու Հիսուս Քրիստոսի հետ»։ Այս խոսքերը մեզ համար ունեն նույն զորությունը, ինչ որ ունեին առաքյալների ժամանակակիցների համար։ Դրանք պարունակում են մեզ ուղված հորդորներ, որպեսի լինենք առաքյալների դասի հետ հաղորդության մեջ, քանի որ առաքյալներն ավելի մոտ են Սուրբ Երրորդությանը, քան մենք։ Այսպիսով եկեղեցին առաքելական է և պատմական, և ներքին խորհրդական պատճառներով։ Առաքյալները Քրիստոսի եկեղեցու խորհրդական հիմքերն են։ Պողոս առաքյալը Եփեսացիներին ուղված թղթում ասում է, որ եկեղեցին կառուցված է առաքյալների և մարգարեների հիմքի վրա, որի անկյունաքարը Հիսուս Քրիստոսն է։ Եկեղեցու առաքելական անվանումը ցույց է տալիս,
որ այն հիմնված է ոչ թե մեկ առաքյալի, ինչպես ասում է հռոմեական եկեղեցին, այլ բոլոր առաքյալների վրա։ Այլապես այն կգրեր Պետրոսի, Հովանեսի կամ մեկ ուրիշ առաքյալի անունը։ Եվ իսկապես հայտնության մեջ երկնքից իջած քաղաքի մասին ասվում է, եւ քաղաքի պարիսպն ուներ 12 հիմքեր, նրանց վրա գառան 12 առաքյալների 12 անունները։ Եկեղեցու առաքելական հիմքի մասին խոսելով Պողոս առաքյալն ասում է, որ նրա վրա ներդաշնակությամբ հաստատված ամբողջ կառույցը տիրոջով վերածում է մի սուրբ տաճարի, որի մեջ դուք էլ նրա հետ կառուցվում եք որպես բնակարան Աստուծո Սուրբ Հոգու միջոցով։ Առաքելական այս խոսքն ունի շատ կարևոր աստվածաբանական իմաստ։ Եկեղեցու հիմքը դրված է մեկ անգամ եւ մեկ ընդմիշտ։ Այդ հիմքի վրա շարունակվում է կառուցվել Քրիստոսի եկեղեցին մինչև իր լրումը։ Ուրեմն հնարավոր չէ նոր հիմքեր կամ այսպես կոչված նոր առաքյալներ, ինչպես պնդում են մի շարք մարդահնար աղանդավորական ուսմունքներ, առաքյալներ համարելով իրենց առաջնորդներին։ Առաքյալները ձեռնադրությամբ հաստատեցին եպիսկոպոսական հաջորդականությունը և դրանով էլ եկեղեցու նվիրապետության ամբողջ սպասավորության հաջորդականությունը, լինելու սպասավորներ Քրիստոսի և տնտեսներ Աստուծո խորհուրդների։ Ձեռնադրությունը ոչ միայն աստվածային շնորների փոխանցման ակտ է, այլ դրանով յուրաքանչյուր ձեռնադրյալ հոգևորական ունի անտեսանելի խորհրդական կապ իր գլխի Հիսուս Քրիստոսի հետ, որը նա ստացել է ձեռնադրությամբ։ Որևէ մեկը, որը չունի առաքելական ձեռնադրություն, չի կարող լինել եկեղեցու խորհուրդների սպասավոր։ Հետևաբար այն խմբերը կամ համայնքները, որոնք չունեն առաքելական ձեռնադրություն, նրանք դուրս են եկեղեցուց, որքան էլ փորձեն իրենց եկեղեցի հորջորջել։ Այսպիսով առաքելականությունը եկեղեցու խորհրդական շնորհական շարունակականության և արտաքին աշխարհի հետ անհամընկնելիության հիմնական հատկանիշն է։ Ժամանակակից աշխարհում լայնորեն տարածում է գտել մի գայթակղություն, ըստ որի բոլոր դավանանքներն ու աղանդները, նույնիսկ եթե դրանք միմյանցից առանցին են, կազմում են մեկ այսպես կոչված անտեսանելի եկեղեցի, քանի որ նրանցից յուրաքանչյուրը Քրիստոսին Աստուծո որդի է խոստովանում և ընդունում է նրա ավետարանը։ Այս տեսակետի տարածմանն է նպաստում այն փաստը, որ Քրիստոսի եկեղեցու հետ կողքի նրանից դուրս գոյություն ունեն բազում քրիստոնեական ուղությունների հետևորդներ։ Ինչպիսին է նրանց հարաբերությունը Քրիստոսի եկեղեցու հետ։ Իհարկե, չի կարելի քրիստոնեական դավանանքներն ու աղանդները դիտել ոչ քրիստոնեական կրոնների հետ միևնույն մակարդակի վրա։ Ոչ ոք չի կարող ժխտել, որ տիրոջ խոսքի ընթերցանությունը բարերար ազդեցություն ունի բոլորի վրա, ովքեր դրա մեջ փնտրում են հավատքի հաստատություն և զորացում։ Մենք չենք կարող ասել, որ նրանց բոլոր աղոթքներն ամբողջապես անպտուղ են, եթե իհարկե դրանք բխում են մաքուր սրտից։ Եվ Սուրբ Գիրքը մեզ ուսուցանում է, որ բոլոր ազգերի մեջ տիրոջից երկնչողները և արդարություն գործողները ընդունելի են Աստծուն։ Աստված ներկա է ամենուրեք, և նրանք զրկված չեն Աստուծո ողորմածությունից։ Նրանք օգնում են պայքարելու բարքերի ազատության, արատների, հանցագործությունների դեմ և ընդդիմանում են աթեիզմի տարածմանը։ Սակայն այս ամենը մեզ հիմք չեն տալիս համարելու, որ նրանք պատկանում են եկեղեցուն։ Ովքեր ժխտում են կապը երկնավոր եկեղեցու հետ, աղոթքներով չեն մեծարում Տիրամորը և Սուրբերին, մերժում են ննջեցյալների համար արվող աղոթքը, նրանք կտրված են հաղթանակած եկեղեցուց և հետևաբար դուրս են Քրիստոսի եկեղեցու մեկ խորհրդական մարմնից։ Ուստի բնական է պնդել, որ այդ կրոնական կազմակերպությունները ընկերություններ են, որոնք մոտ կամ կից են, երբեմն էլ նաև դեմ են եկեղեցուն։
բայց նրանք բոլորը դուրս են Քրիստոսի մեկ եկեղեցուց։ Նրանցից ոչ ոք չի գտնվում շնորի մեջ, որը առկա է եկեղեցում, հատկապես այն շնորի մեջ, որը տրվում է եկեղեցու խորհուրդների միջոցով։ Նրանք չեն սնվում այն խորհրդավոր սեղանից, որը տանում է դեպի հոգևոր կատարելություն և աստվածացում։ Ժամանակակից աշխարհի բոլոր դավանանքները, միևնույն մակարդակի վրա դնելու նկարտումները չեն սահմանափակվում միայն քրիստոնեությամբ։ Նույն հարթության վրա են դրվում նաև ոչ քրիստոնեական կրոնները այն հիմնավորումով, իբրև թե դրանք բոլորը տանում են դեպի Աստված։ Որպես ապացույց է բերվում այն փաստը, որ նրանք ավելի շատ են։ Այս բոլոր միացնող ու հավասարեցնող տեսակետները ցույց են տալիս, որ մոռացվել է այն սկզբունքը, որ կարող են լինել շատ վարդապետություններ և կարծիքներ, սակայն ճշմարտությունը մեկն է, իսկ եկեղեցին ըստ առաքյալի սյունն ու հաստատությունն է ճշմարտության։Ըստ հավատոհանգանակի եկեղեցու 4-րդ կարևորագույն հատկանիշն է սրբությունը։ Պողոս Առաքյալը, խոսելով մեր Տեր Հիսուս Քրիստոսի փրկագործ տնօրինության մասին, ասում է, որ նա սիրեց եկեղեցին և իր անձը մատնեց նրա համար, որպեսզի նա իր առաջ փառավոր կերպով կանգնեցնի եկեղեցին, որ ոչ մի արատ կամ աղտեղություն կամ նման բաներից ոչինչ չունենա, այլ լինի սուրբ և անարատ։ Եկեղեցին սուրբ է իր գլխի, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Այն սուրբ է, որովհետև այնտեղ ներկա է սուրբ հոգին։ Այնտեղ ներկա են սուրբ հոգու շնորները, կապված եկեղեցու խորհուրդների և այլ սրբազան ծեսերի հետ։ Այն սուրբ է նաև սուրբերի երկնավոր եկեղեցու հետ ունեցած կապի պատճառով։ Եկեղեցու մարմնի սրբության մասին Պողոս Առաքյալը հռոմեացիներին ուղված թղթում ասում է. «Իսկ եթե երախայրիկը սուրբ է, սուրբ է և զանգվածը, և եթե արմատը սուրբ է, սուրբ են նաև ճյուղերը»։ Եվ նրանք, ովքեր հավատում են Քրիստոսին, Առաքյալը նրանց անվանում է Աստուծո տաճար կամ Սուրբ Հոգու տաճար։ Եկեղեցին սուրբ է նաև իր կոչումով կամ իր նպատակով, ըստ Պողոս Առաքյալի այն խոսքի, որ ասում է. «Ձեր պտուղն եք տալիս սրբությամբ, և նրա վախճանը հավիտենական կյանք է»։ Եվ վերջապես եկեղեցին սուրբ է հավատքի անաղարտ վարդապետությամբ։ Եկեղեցու սրբությունը չի աղարտվում մարդկանց մեղքերի կամ նրա մեջ աշխարհիկ տարերի ներթափանցմամբ։ Եկեղեցու ոլորտ սողոսկած բոլոր օտարամութ և խորտ բաները պետք է որոմների պես մաղվելով ի հայտ բերվեն և դուրս նետվեն եկեղեցու անդաստանից։ Այն տեսակետը, թե եկեղեցին կազմված է միայն արդար և սուրբ մարդկանցից, որոնք մեղքեր չունեն, չի համապատասխանում Քրիստոսի և նրա առաքյալների ուսուցումներին։ Փրկիչն իր եկեղեցին համեմատում է դաշտի հետ, որտեղ ցորենը աճում է որոմի հետ, նաև ուրկանի հետ, որը ջրից հանում է լավ և վատ ձկներ։ Եկեղեցում կան և լավ, և վատ ծառայողներ, և իմաստուն, և հիմար կույսեր։ Կա որոշակի սահման, որը եթե անցնում են մեղավորները, մեռած անդամների նման կտրվում են եկեղեցու մարմնից, կամ եկեղեցու կողմից որևէ տեսանելի գործողությամբ, կամ էլ Աստուծո դատաստանի անտեսանելի գործողությամբ։ Այսպես, եկեղեցուն չեն պատկանում աթեիստները կամ քրիստոնեական հավատքը ուրացողները։ Եկեղեցուն չեն պատկանում նրանք, ովքեր մեղավոր լինելով գիտակցաբար համառում են և չեն ապաշխարում իրենց մեղքերի համար։ Եկեղեցուն չեն պատկանում նաև հերետիկոսները, աղանդավորները, ուղափառ հավատքը այլասերողները և հերձվածողները։ Սիրելիներ, եկեղեցու սրբությունը անհամատեղելի է կեղծ վարդապետությունների և հերետիկոսությունների հետ։ Եկեղեցին խստորեն պահպանում է ճշմարիտ առաքելական վարդապետության անաղարտությունը և հորդորում իր զավակներին սրբության և կատարելության։
թոթափվենք գեղց հոգևոր գիտելիքներից, աստվածամերժ գիտակցությունից և բարքերից, հեռանանք մեր հոգևոր ինքնությունը աղավաղող կեղծ միաձուլումներից և հաստատվենք առաքելական ճշմարիտ հիմքի վրա։ Միավորվենք Քրիստոսի սրբարար մարմնին և դառնանք ճշմարիտ եկեղեցու սուրբ քարեր և սուրբ հոգու տաճարներ, ի փառս Աստուծո։ Ամեն։